գոյանք։ Ես քեզ հիմա ասեմ, բարձրակարգերը ասեմ ովքեր են, եւ եթե ուժը հերիքի հաղորդվել նրանց ոգեղեն թռիչքներին ու սխրանքներին, Անդոն, հաղորդվիր, եթե չի հերիքի, արա, լափդ կեր, ցրտի ու սսկվի, մի հել ու հիմար բաներով փորձի լակոտիդ, դիշովկա լակոտիդ ներկայացնես բարձրակարգ, որը խուսափում է հայոց բանակում ծառայել, որտեւ հայրենիք չունի, ազգային պատկանելություն չունի։ Բարձրակարգ ես ուզում, գնա Վաչագան Մանուկյանին կարտա, գնա Մենուայի սխրանքին հաղորդվի, Վարտան Դևրիկյանինը, Գոռ Երմալովյանինը, Հուսիկինը, ով լինելով կամավոր հենց պատերազմը սկսվեց, մեկնեց ռազմաճակատ, Գալեյանինը, մյուս քաջերինը, դիշովկեք, անգամ դա եք ուզում մոռանալ, ուրանալ, սրիկաս շներ, ստակոլով գոյանքներ, ընտրվեք, չէ, քվեն ձեզ չի փրկելու, դիշովկեք, հիմիկվանից ասում եմ, ձեզ այս ժողովուրդը մոլորված, չգիտեմ, կեսը զոմբի, կեսեն, ձեն կտան, չեն տա, դուք արդեն մեծագույն հանցագործներ եք, դուք կանգնելու եք հայոց դատաստանի առաջ, դա լինելու է, եւ այդ դատաստանին անպայման մասնակից են լինելու հերոսների ծնողները, որոնք ես գիտեմ ամեն մեկը ինչ պատիժ է ձեզ նախատեսում, բայց ես ասել եմ ոչ, մենք պիտի սպասենք արդարադատությանը, եթե այդ արդարադատությունը հնարավորություն չի տալիս նման պատժին, չէ որ նախադեպը չի եղել, որ հազարավորների արյուն խմեն, փշլնքոտ եսակոլոր գոյանքներ, մորթապաշտներ, անհայրենիք զանգված, եւ հիմա էլ հոխորտում եք, թե ձեր լակոտը բարձրակարգ լակոտ է, եւ ձեր բարձրակարգ լակոտը նվաճել է չծառայելու փալաս, դիշովկա։